Դիտեք առաջին ալիք Ամերիկայի հեռուստակոնտենտը։ Բաժանորդագրվեք առաջին ալիք Ամերիկայի YouTube-յան ալիքին First Channel America։ Առաջին ալիք Ամերիկան ներկայացնում է Ողջույն, առաջին ալիք Ամերիկայի եթերում հայրենակիցն է և մենք շարունակում ենք պատմել հայրենադարձների մասին։ Այսօրվա իմ զրուցակիցը շեֆ խոհարար և ֆուդ բլոգեր է։ Նա տարիներ շարունակ աշխատել է տարբեր խոհանոցներում, յուրացնելով համաշխարհային խոհարարական փորձի բազմաթիվ գաղտնիքներ։ Նրա կյանքի ամենակարևոր որոշումներից մեկը Հայաստան գալն էր։ Այստեղ նա ոչ միայն շարունակեց գործել, այլև սկսեց ձևավորել խոհարարական նոր մշակույթ, միավորելով հայկական ավանդական ճաշատեսակների համերը ժամանակակից մոտեցումների հետ։ Շաղիկ Տեր-Վարդանյանի հայրենադարձության պատմությունն ենք բացահայտելու այսօր։ Շաղիկ, ողջույն։ Լավ եք, ինչպե՞ս եք։ Լավ, դուք ինչպե՞ս եք։ Լավ, շնորհակալություն։ Ձեր ռեստորանում ենք, որն ի դեպ հենց ձեր անունով էլ կոչվում է։ Այո։ Եվ ի զարմանս մեզ այստեղ շատ հանգիստ է։ Պատճառը վաղ առավոտյան ժամն է։ Այո, իրականում այս ժամին եմ ասել կակ, որովհետեւ ես ընդհանրապես չեմ սիրում իմ հաճախորդներին նեղացնել, քանի որ այստեղ շատ է լինում նկարանումներ, TV-ներ միշտ գալիս են արձազրույցներ, ես մեկ հաճախորդին նույնիսկ չեմ ուզում ասեմ, հաջիս կամացկեր կամ անհանգստացնեմ։ Դրա համար ասեցի առավոտ շուտ մենք հավաքվի եւ ընդհանրապես իմ մոտ sense հանգիստ է, այսինքն այդ առավոտ շուտ որ գալիս են իրենց օրն են սկսում, լավ համով ուտում են, սնվում են ու այդ դրամատրությամբ, այդ էներգիայով գնում են իրենց օրն են շարունակում։ Շատ լավ։ Այսօր խոսելու ենք ձեր կյանքի հայրենադարձության եւ իհարկե ձեր ունեցած բազում մասնագիտությունների մասին, հուսամ դեմ չեք։ Չէ, ինչի համար։ Այդ իմ սիրած թեման է, այդ իմ կյանքն է, սիրով միշտ մարդոց պատմում եմ, որովհետեւ vocation չեմ, ու ասեմ, որ մենք կարող ենք ավելին անել։ Շատ լավ։ Խոհարար, սննդաբան, ռեստորատոր, ֆուդ բլոգեր։ Ինչպես եք կարողանում համատեղել, որքան փոխկապակցված, նույնքան էլ տարբեր այս ոլորտներն ու մասնագիտությունները։ Իրականում շատ դժվար է, բայց որովհետև այդ ամեն ինչը մի հատ ունի ընդհանուր բան, որի մեջ կա եւ սեր, եւ ուտելիք, եւ այդ ամեն ինչը բաժնել ժողովրդին, այսինքն սննդաբանության մեջ էլ կա ինչ-որ ինֆորմացիա եւ սնունդ, որը դու տալիս ես ուրիշին եւ ինքը առողջ է մնում եւ ինքը սնվում է շատ համով։ Ու խոհարարությունը արդեն դենց է, միշտ համով ես պատրաստում, մարդոց երեսներին ես նայում, մարդիկ ոնց են վայելում այդ համերը, ու դե ֆուդ բլոգերն դենց ա եղել, որ այս թարում, այդ social media-ի մեջ պետքա քո փորձից գիսվես կամ քո փորձը գիսվես, ինչ ես պատրաստում, ոնց ես պատրաստում դան պայմաններում եւ այլն եւ այլն, այդ էլ արդեն մի քիչ ուրիշների ոնց որ vocation չումա ու ինքը դան բարակայում տեսնում է ոնց է, ինչա, էդի ինչ որ այդ ծեվա։ Իսկ ամենադժվարը այս ամեն ինչի ռեստորան ունենալն է, որովհետև այնտեղ մտնում է արդեն պրոֆեսիոնալիզմը եւ շատ լուրջ դու բիզնեսի թիրանգունով ես նայում էդի, որովհետև ինչքան էլ համով ես պատրաստում ու այդ հաճախորդներին տալիս ես այդ ամեն ինչը վայելում ես, բայց այդ ամեն ինչի հետևը աշխատանք կա, թիմ կա, որը դու սովորացնում ես եւ այլն, բայց հետեւողական պետք է լինես, որ այդ ամեն ինչը նույն որակով բահբանվի։ Ու դա ամեն վարքյանվա ու ամեն օրվա գործ է։ Բայց մեգա այդ ամեն ինչը սիրով եմ անում։ Շաղիկ, խոսենք նաև ձեր արմատների մասին, որտեղից են ձեր նախնիները եւ ինչպես են նրանք հաստատվել Սիրիայում։ Ուրեմն իմ մեծ հայրս Խարփերտից է եղել, Արևմտյան Հայաստանից, ցեղասպանության ժամանակ, երբ որ հասել է Սիրիա, Հալեբ սկսել է իր կյանքը զերոյից, ինքը դարձել է շատ հայտնի կապալարու եւ լիքը շատ շենքեր, այսինքն կառուցել է ու եկեղեցիներ Հալեբում շատ հայտնի եւ անշուշտ ամուսնացել է, երեխաներ է ունեցել, իմ հայրս ունի իր մեզատ 4 եղբայրքույր, բոլորը շարունակել են, ինքը եւ իր եղբայրը, այսինքն իմ հայրս շարունակել են այդ գործը ու իմ մեծ հայրս ուրիշ բան է սկսել, որ ասել է, որ ես քեդին սիրում եմ ու ուզում եմ իմ սերնդին, հաջորդ սերնդին ինչ որ աբական գերդեմ, զեյթունի ձարեր ցանել է ու սկսել է հողատարածքներ առնել, մշակել ու զեյթունի ձարեր, մեծ հեկտարներով զեյթունի ձարեր ցանել ու արդեն սկսել ենք մենք զեյթունի ցիտաբդղի ցեթի production Հալեբում, Սիրիայում ու շատ դարածք ուներ, այսինքն մեր Տեր-Վարդանյանների ցիտաբդղի ցետը շատ հայտնի էր։
Այդտեղից էլ երևի առաջացել է ձեր սերը։ Այո, քանի որ իմ մեծ հայրս այդ դարածքների վրա ցանել է սկսել, ինքը հողը շատ էր սիրում, ցանել շատ էր սիրում ու իմ հայրս էլ դենց էր, այսինքն այդ ընտանիքի մեջի այդ հողի հետ կապված, այդ մթերքի հետ կապված այդ կապը միշտ եղել է։ Ու ես երբ որ էդի գիտությամբ ունեմ այդ ամեն ինչը, գիտեմ ամեն մեկը ինչ սեզոն է եւ այլն, վրան ավելացավ իմ սննդապանության ուսումս, որը ես ակադեմիականորեն ավելի ես դենց ամրաբնթեցի ու ըստ դրա արդեն սերս կա պատրաստելու այդ ամեն ինչը շատ հետաքրքիր է ստացվում։ Մենք այնտեղ ենք դպրոց գնացել, հայկական դպրոց, ճեմարան եմ գնացել, հետո համալսարան, արել եմ հողագործություն եւ երկրագործություն եւ հետո սննդապանություն, վերջացրել եմ, այնտեղ աշխատել եմ շատ հայտնի ռադիոյի մեջ եւ հետո մագազինի դրոներն էի, ժուրնալի 2 տարի նորեն PR։ Ուրեմն մենք հայերս բոլորս այդպիսի կյանք ենք ունեցել, որ միշտ ցուլվելու սվախ ենք ունեցել, դրա համար ակումբներ ենք գնում, հայկական դպրոցներ ենք գնում ու ըստ դրա մենք մեր հայոց լեզուն փորձեր ենք պահպանել եւ մեր պատմությունը, մեր մշակույթը եւ այլն, այսինքն հերու ենք եղել հայրենիքից, բայց այդ ամեն ազգային մեր հոգին եւ ոգին եղել է մեր մեջ միշտ։ Շաղիկ, իսկ ինչպես ծնվեց եւ վերջնականապես հասունացավ Հայաստան տեղափոխվելու որոշումը։ Ես երբ որ ծանոթացա իմ ամուսինիս հետ, մենք Դուբայ պետք էր փոխադրվեինք, քանի որ իրենք ներկա պահին, այդ պահին այնտեղ էին ապրում, բայց իրենք նորեն Հալեբից են, Սիրիայից են, երբ որ մեր պլանները սկսեցին, ուրեմն իրենք այնտեղ պրոյեկտներ էին իրականացնում, հետո այդ հարցումը մեր մեջ սկսավ, որ ավելի ճիշտ իմ կեսուր հայրս, որ այդ պրոյեկտները սկսենք մտածել հայրենիքում ինչ-որ մի բան անել ու արդեն եկան ինվեստորներ բերին, այսինքն Հայաստան ու ստացվեց առաջի մեր պրոյեկտը սկսենք, մենք նշանված էինք, դե բնականաբար որոշեցինք արդեն Հայաստան ապրել կամ Հայաստան մեր կյանքը սկսել։ Ամուսնացանք 2011-ին ու մեր մեղրալույսի գնալուց հետո եկել ենք Հայաստան, վարձել ենք այդ ժամանակ դուն ու կամաց ծանոթացել էինք կյանքին, բայց դրանից առաջ անշուշտ մի 2 անգամ եկել էի ես, մի 2009-ին եւ այլն, բդույթ ծանոթանալ ու իմ առաջի երազանքներ, որ իրականացել էր, որ ես վերջապես հայրենիքս պիտի տեսնեմ։ Ու ես երբ որ եկել եմ, արդեն շատ ուրախ տեսա, ոնց են փողոցներում քայլում, մարդիկ հայերեն են խոսում իրար հետ, խանութներում հայերեն ա գրած, տաքսիները կո այդ հայերեն են խոսում, այդ իմ համար ինչ որ երազանք էր, ասեցի, վայ, մենք ունենք մշակույթ, ունենք պատմություն ու այդ ամեն ինչը վայելում ենք։ Դրա հարկը իրականում պետք է գիտնալ ու ըստ դրա մենք արդեն ըստեղ սկսեցինք մեր կյանքը։ Շաղիկ, հետաքրքիր է, որտեղից է սկիզբ առնում ձեր անսահման մեծ սերը խոհարարական արվեստի նկատմամբ։ Եղել է փոքր տարիքից, ես տեսել եմ ամեն մարդ ինչպես է պատրաստում, հարցումներ եմ հարցրել, իմ բաբան տենց հատուկ ինչ-որ մի քանի ուտելիքներ ասարկում, որը իրն է, մամաս արդեն ամեն օր ասարկում եւ ես պատրաստման process-ը նայում եմ, հարցումներ եմ հարցում, իմ հորաքույր, մորաքույր, գեսուրս եւ այլն, սա իմ 4 կողմից համով են պատրաստում։ Այնտեղ եկել է իմ գուրմեն լինելը, որովհետեւ ես համով ուտել շատ եմ սիրում, ու եթե ինչ-որ մի բատար համով չէ, ես գարամ չուտեմ, ուղղակի անոթի մնամ, բայց պետք է համով ուտեմ։ Ես չեմ սիրում ուղղակի ուտելու կամ ուղղակի կշտանալու համար ուտեմ։ Ու դրանից այդ կամ ճամփորդությունների ժամանակ էլ որ գնում եմ, շատ եմ դենց հարցնում, շատ եմ հետաքրքրվում որտեղից է, ինչա մեկ մշակույթի ուտելիքները եւ այլն։ Հիմա ինչքան էլ ես նորություն եմ մտցնում իմ ուտեստներից, բայց ես միշտ ստանդարտներ կա, որ պահպանում եմ։ Ու դենց այդ խոհարարական սերը սկսել է փոքրուց, ցիտաբդղից հետի սերը արդեն հասկացար որտեղից է, խոհարարականն էլ է սկսել ու ես փոքրուց սկսել եմ պատրաստել ու իմ ընկերներին հրավիրել։ Այսինքն միշտ շաբաթվա մեջ ընկերներ ենք ունեցել ու սեղաններ եմ դրել, շատ եմ սիրում հյուրասիրել, այսինքն շատ եմ սիրում պատրաստել ու էդի գիսվել մարդու հետ, չեմ սիրում էդի մինակ ուտեմ, կյանքում իմ համար բան չեմ պատրաստած, պետք է այդ ամեն ինչը գիսվեմ մարդու հետ ու մարդոց երեսներից այդ հաճույքը զգամ ու ես էդի բավարարություն ստանամ։ Ձեր խոհանոցում գերակշռողը հայկականն է, սիրիականը, թե այլ երկրներինը։ Ձեր խոհանոցում ասելով ռեստորանից, ոչ թե եւ տանը եւ ռեստորանի։ Դանս ամեն ինչ եմ պատրաստում, ամեն տեսակ խոհանոցներից եմ պատրաստում, ունենք օրեր մեքսիկական, ունենք օրեր իտալական, ֆրանսական, հայկական, արաբական, իսկ ռեստորանում ուրեմն առաջինը Western Armenian-ն է, այսինքն արևմտահայկական ճաշերը,
որոնցից լիքը մեր ստեղացի հայերն էլ չգիտեն։ Այդ մասն որ անպայման թրել եմ մենյուում, որովհետեւ մենք էլ սովորենք, մենք էլ պատրաստենք, որ դրանք չկորեն ու ուրիշ խոհանոցներ չասեն, որ իրանք ճաշերն է, ու հետո այդ արևելյան ճաշատեսակները, որոնցով ես մեծացել եմ, մեգային պատմության մեջ թեր ունեն իրենք։ Շաղիկ, ինչ ակնկալիք է ունենում ռեստորան մտնող հաճախորդը։ Ավելի շատ համեղ սնվել, թե զգալ այն միջավայրի ջերմությունը, որը հենց դուք եք ապահովում։ Ես կասեի երկուքը, քանի որ իրենք գալիս են շատ sense ժպտերես ուրախ ու ընդհանրապես ունեմ ստաբիլ հաճախորդներ, որ ամեն օր են գալիս եւ ունեմ այդ մարդիկը, որ միշտ այդ առաջի անգամը գալիս են, ասում են երկար ժամանակ սպասում եմ, որ ես այս թուրից մտնեմ ու քեզ տեսնեմ։ Ես էլ միշտ չեմ լինում, բայց որ ինձ տեսնում են, մի հատ էլ ուրիշ տակություն են զգում, որովհետև իմ մենյուս կամ իմ ճաշացանկս այդպիսի ուտելիքներ են, որ homemade են, այսինքն շատ դնական, այդ ինչի եմ արել դենց, որովհետև ամեն մարդ կարողություն չունի այդ դնական մաքուր որակով պատրաստել, այո, կարանք fast food ուտենք եւ այլն լիքը դեղերից, բայց որ ուզում ենք մեր նման լինի կամ նույնիսկ մեր նմանից ավելի լավը, այդ միջավայրը պետք է ստեղծվի։ Դրա համար այստեղ ընդդենական միջավայր է միշտ, երեխաներով են գալիս, ուրախ նստում են ու չեն ուզում դուրս գան, որովհետև դան նման են զգում։ Իսկ ինչ սկզբունքով է կազմում ռեստորանի ճաշացանկը եւ ինչից ելնելով եք հետագայում փոփոխություններ կատարում։ Իրականում սկզբում թվում է մի հատ ճաշացանկ, որը ես կուզենայի ամեն մարդ փորձել ուտել վայելել։ Շատ մեծ է ճաշացանկը եւ ընդհանրապես մարդիկ, քանի որ ես ամեն օր ինչ-որ master class եմ ունենում կամ ինչ-որ ուրիշ վիդեո եմ իջացնում, հարցնում են իսկ այս ուտելիքը գա ձեր ճաշացանկում։ Եթե ես այդ ամեն ինչը տնեի, մի 2000-3000 պատրաստոմս կամ ճաշացանկ կլիներ կամ ճաշատեսակ։ Իսկ ոնց եմ փոխում, ոնց եմ հանում, մի շրջան նայում եմ միշտ տենց համեմատության եմ տնում ամենաշատ ծախվածները, ամենակիչ ծախվածները, այդ ամենակիչը շատ քիչ է լինում, բայց հանում եմ մենյուից ու բերում եմ մի հատ նոր։ Մեկ-մեկ անում եմ dish of the day, այսինքն օրվա ուտեստ, այս օրվա ուտեստ հասկացողությունը Հայաստանում չկա, նոր եմ իրանց սովորացրել, բայց սիրում են։ Էդի դենցա, որ ամեն օր մի հատ նոր ջաշ ա լինում, որ դու այսօր դուն ես գնում, ինչ ջաշ ունենք, այդ ջաշը վերցնում ես, ոնց որ դու ես սարքել, դանում ես դուն ուտում եք։ Շաղիկ, իսկ անձամբ դուք ինչ ուտեստներ եք նախընտրում։ Ավելի շատ ավանդական թե նորարարական խոհանոցի կողմնակից եք։ Ես երկուքն էլ շատ եմ սիրում ու իրականում դից պետք է լինի, ոչ թե մի տեսակ խոհանոց սիրես կամ միշտ ուտես, պետք է միշտ փոփոխես, որովհետև հայկականն ես ուտում, հետո իտալականն ես սիրտը դուզում, հետո մեքսիկականն ես ուտում, հետո արաբականն ես ուտում, հետո այդ հայկական խաշն ես սիրտը դուզում, հետո խաշլման ես ուտում, հետո մի հատ արաբական զաաթարով ածն ես ուտում։ Ինքը քիմքերի տարբերությունն է ու ինչքան ինքը էդի տեսականիով լի լինի, այնքան քո համի զգացողությունը մեծանում է, ավելի ճիշտ ես դառնում որոշում կայացնել։ Մշտական նույն ուտելը կամ մշտական նույն պահանջը ունենալը արդեն ինչ որ սխալ է։ Իսկ ինչ հատկություններ են առաջնահերթ լավ խոհարարի համար։ Առաջինը պետք է չվախենաս պատրաստելուց։ Ամենաբարձր խոհարարից ամենաբարձր խոհարարը, եթե ինքը չնետվի, միշտ չփորձի, վատ բլութ չանի, ինքը չի սովորի ու լավը չի անի։ Ու հետո պետք է ամեն ինչ ուտես, որպեսզի բաց լինես փորձառությունների, ամեն ինչ փորձես, որ դու էլ պատկերացնես։ Այդ ամեն ինչ փորձելը շատ կարևոր է։ Այդ ամեն խոհարար չէ որ իմանում է, այսինքն կա մարդ, որ սովորում է, կա մարդ, որ չի սովորում, բայց այս երկուսը այդ չի սովորողը, եթե մի թեթև professional փորձառություն ունենա, արդեն ինքը շատ լավ դեղ է հասնում։ Իսկ սովորողը պետք է ունենա ստեր, պետք է երևակայություն, աչքի չափ եւ այլն։ Շատ ախորժալի տեսք եւ բույր ունի Շաղիկ։ Փաստորեն ամենօրյա կազմակերպչական վարչական աշխատանքների ընթացքում նաեւ ժամանակ եք գտնում պատրաստելու համար։ Այո, իրականում մեկ-մեկ ես եմ ուզում, սիրտս ուզում է ես իշխն պատրաստեմ իմ ձեռքերով ու էդի մեր հաճախորդները չեն իմանում, այսինքն աշխատողներս ամենը ասում են, բա ով է ուտելու վերևը դու ես քո ձեռքերով այ այլն, բայց հաճախորդը չի զգում, ոչ թե չի զգում, զգում է որ շատ համով է, բայց էդի դենց անակնկալ եք բահում։
Ու մեկ էլ օրինակ որոշում եմ առնում, այսօր ես ինչ ճաշը պետք է պատրաստեմ, երեխեքին հարցնում եմ, բայց որ գալիս եմ այստեղ մի հատ այդ կոկնոցս հագնում եմ ու որովհետև մենք այդ պատրաստությունը ունենք խոհանոցը եւ օգնականներ ունեմ, մի րոպեում այդ ճաշը պատրաստում եմ ու հետո արդեն գանչում եմ այստեղ ճաշում ենք։ Շաղիկ, ինչ եք կարծում, միայն սիրով եւ ինքնուսուցմամբ հնարավոր է դառնալ լավ խոհարար, թե այնուամենայնիվ մասնագիտական կրթությունը պարտադիր է։ Իրականում մասնագիտական կրթությունը կարևոր է այն առումով, որ եւ դու երբ որ բիզնես ես բացում եւ ինչ որ ուրիշ տեղ ես աշխատելու, պետք է ստանդարտներ կա եւ մակրության եւ ինչ որ բահբանելու եւ պատրաստման մեթոդիկաներ, որը ինքը ակադեմիականորեն ուսուցողականորեն պետք է սովորած լինես։ Բայց այդ չի նշանակի, որ եթե այդ չունես, լավ խոհարար չես։ Քանի որ շատ մարդ կա, ինքը սիրում է ընդհանուր զարգացում, ինքը սիրում է շատ կարտա, շատ սովորի, ինքն իրեն փորձանի եւ այդ ամեն գաղտնիքները ինքն իրեն կարա սովորի։ Դենց չէ որ դա հիմա ներկա չէ ինտերնետի վրա կամ այս աշխարհում ներկայիս, բայց այդ օրինակ իմ դեպքում ես երբ որ գնացի Ֆրանսա, ես գնացել եմ Ritz Paris Escoffier դպրոցը, որը առաջին ամենաբարձր խոհարարական դպրոցներից մեկն է։ Ինչ որ սովորեցի, ամենակարևորը որ այդ դիսցիպլինը եւ օրենքներն նամանավանդ որ Ֆրանսա էր, դե ֆրանսական խոհանոցի մեջ ամեն ինչ sense իրական, ճիշտ եւ այլն շատ խիստ այդ խստաբանությունը սովորացնում է քեզ ավելի պատասխանատվություն ու դու հասկանում ես որ բահբանման վիճակ, երբ որ ինչ որ պատրաստելու իսկական վիճակ եւ այլն, դրանք ամենը կարևոր են, երբ որ դու ունենաս ինչ որ ամենավերջնական համովությունը։ Կարաս ինչ որ մի քանի բան դասավորես պատրաստես, բայց ինչպես ես պատրաստել, մտերքը ինչ վիճակով էր բահվել միջև քո ձեռքերը հասնելը, հետո այդ ուտեստը պատրաստելուց ոնց ես պահում, ինչքես ես պահում, որը կբահվի, որը չի բահվի եւ այլն, ինչ գործիքներ ես օգտագործում, այդ ամեն գաղտնիքները, որ ես սովորել եմ, օրինակ ինձ շատ արագ է այդ ինֆորմացիան եկել, որովհետև դու կորզնականորեն այդ ամեն ինչը երբ որ միաժամանակ առնում ես, ավելի շուտ ես սովորում, քան թե գարտաս սովորես։ Քանի որ դուք միշտ չեք հասցնում պատրաստել ձեր ռեստորանում եւ շատ սիրում եք ձեր հաճախորդներին, հետեւաբար դուք վստահում եք ձեր խոհարարին եւ ամբողջ անձնակազմին։ Հետաքրքիր է ինչ սկզբունքով եք իրականացնում անձնակազմի ընտրությունը։ Ես սկզբում ընտրում եմ, հետո ամեն օր եմ այդ քննությունն են անցնում, միջև որ այդ մարդը տեսնեմ, որ չի սխալվում ու ամեն ինչ ինչ որ սովորացրել եմ, ոչ մի շեղում չի անում, քանի որ այդ ուտեստը, որ ես բաղադրատոմ ստրել եմ, ես ինչ որ երևակայություն ու պատկերացնում ունեմ հաճախորդին ոնց հասնի։ Եթե այնտեղ շեղում է լինում, այդ դիշը արդեն թաթարում է ինքը լինի շաղիկ։ Շաղիկ, ձեր աշխատանքային ծանրաբեռնված բազմաբնույթ գրաֆիկից բացի, դուք նաև ունեք ամուսին, երեխաներ, ընտանիք։ Նրանք ավելի շատ նպաստում են աշխատանքին, թե հակառակը խանգարում են։ Իրականում հավասար երկուսն էլ անում են, քանի որ առանց իրենց աջակցության ու առանց իրենց ոգեշնչման ես չեմ կարող անել ու չեմ ուզի անեմ։ Երբ որ ես տեսնում եմ իրենք էլ են վայելում այս ամեն ինչը, իրենք էլ են սիրում, իրենք էլ են ինձ տեսնում այն շաղիկը, որ ես կամ, արդեն ինձ այդ ոգեշնչում է ու ինձ սպորտ է, այսինքն աջակցություն է։ Ինչ հիմնական ձեռքբերումներ կառանձնացնեք, որոնց հասել եք հայրենիք տեղափոխվելուց հետո։ Իրականում հայրենիք ապրիլը քեզ ուժեղացնում է, այսինքն իբր մարդ ավելի ուժեղ ես դառնում, որովհետև այն ոտքերը, որ կանգնում է հայրենիքի հողի վրա, ուրիշ զգացողություն է տալիս։ Դու ինչքան էլ հաջողակ լինես իբր անհատ, երբ որ դու էդի հայրենիքիդ մեջ ես անում, դու ավելի մեծ ես, ավելի բարձր ես։ Ես չեմ ասում այնի, որ ինչ որ մարդիկ հայրենիքում չեն եւ իրենք բարձր դիրքերի են հասել, այդ կասկած չունեմ, բայց մի հատ ուրիշ ուժ է տալիս քեզ, որ դու ավելի ուժեղ զգաս։ Այդ միան հայրենիքում է լինում։ Ու այդ ուժեղությունը ես ստեղ եմ վերցրել, ստեղ եմ ունեցել, ստեղ եմ զգացել։ Կարող ենք ասել, որ այսօր դուք ձեզ զգում եք հայաստանյան հասարակության լիարժեք անդամ, թե այս առումով դեռևս կան վերապահումներ։ Ոչ մի վերապահում, անշուշտ ես առաջի օրվանից որ եկել եմ, զգացել եմ այդ ու օրից օր ավելի դենց խորանում է այդ զգացումը, դուրս ապրելով նույնիսկ դու զգում ես շատ հայ, բայց երբ որ ստեղ ես ապրում, դու մասնիկ ես, երբ որ դու մասնիկ ես այդ ամեն որոշումների, որ քո ասկի մեջ լինում է, քո պատմության մեջ, քո կառավարության մեջ լինում է, դու ավելի պատասխանատու ես լինում, ու երբ որ պատասխանատու ես լինում, արդեն զգում ես, որ դու
ոչ թե ասեմ 100 է 100 հայ ես, այդ հայն ես, որ թեր ունես քո ասկին, որովհետև կարող է եւ լինես հայ, բայց թեր չունենաս ու ոչ մի նվաճում, ոչ մի արավել բան չանես քո երկրին։ Ես փորձում եմ իմ մեր հայկական ուտեստները ծանոթացնել եւ հայերին եւ համայն աշխարհին ու այդ իմ առաքելությունը այդ գբահբանեմ միջև կյանքիս վերջ։ Ու այդ իմ համար արդեն իմ ասկիս համար ինչ որ մի բան անել է։ Շաղիկ հետաքրքիր է ինչից է ներշնչվում խոհարարը, ինչպես առհասարակ կարող է ծնվել նոր ուտեստը, նոր բաղադրատոմսը։ Նախ պետքա շուգային շատ ծանոթ լինես ու միշտ լինես այնտեղ։ Դու չի կարելի դենց ինչ-որ սենյակում ապրես ու հորինես։ Պետքա իջնես, մտերքների հետ խոսաս, տեսնես սեզոնային ինչ է իջած, ով է խնդում քո երեսին, ինչ ես ուզում պատրաստես, ու այդ ռոբեին արդեն պատկերացումները դսկսում է։ Այնտեղ ավելանում է, օրինակ սիրտը դες ինչ բան ուզեց, կամ դունը էսի գա, էսի չի գա։ Մի հատ իմպրովիզ ես անում, մտերքներ ես փոխում, փաղացիչ ես փոխում, ստանում ես մի հատ ուրիշ համով բան։ Դրա համար եղանակները կապ ունեն, ինչ ես ուզում անես, երբ ես ուզում անես, ում համար ես ուզում անես, բայց ես օրինակ բացեմ ամեն ինչի։ Ամեն րոպեում կարամ ինչ-որ մի բան ստեղծագործեմ։ Շաղիկ խոհարարության եւ ռեստորանային բիզնեսի ոլորտում վերջին շրջանում նկատելի փոփոխություններ են արձանագրվում նաեւ Հայաստանում եւ կարծես թե այսօր մենք նոր մշակույթի ձևավորման շրջափուլում ենք։ Այս առումով ինչ դիտարկումներ ունեք։ Իրականում շատ ճիշտ եք նկատել, դարիների ընթացքում փոխվել ենք, մենք ավելի դարձել ենք ուրախ, ժպտերես, հանգիստ, թեթևի դանող, որովհետև ավելի մի քիչ լուրջ էինք առնում ամեն ինչ, հիմա եղել է այս ոլորտը ավելի տուրիստական, ասեմ, տուրիստների համար շատ քաշող, որովհետև տուրիստները որ գալիս են, նախ շատ են սիրում հայկական ուտելիքները, շատ են սիրում ընդհանրապես Հայաստանի խոհանոցը, որովհետև արդեն Հայաստանի խոհանոցը տենց մակարդակի է հասել, որ երևի կամաց-կամաց Միշլինյան ստարներ կարող ենք ունենալ, քանի որ ունենք ռեստորաններ Հայաստանում, որ շատ լավ մակարդակի ուտեստ են տալիս ամեն առումով, ու արդեն այնտեղ սպասարկում են եւ այլն։ Շաղիկ, ամենօրյա ծանրաբեռնված գրաֆիկից կարողանում եք կտրվել եւ բացահայտել ու ճանաչել հայրենիքը։ Այո։ Էդի անում եմ մարդոց միջոցով, էդի անում եմ բզդիկավանդույթների միջոցով, երեխաների դպրոցի միջոցով, դենց ինչ որ դիմացս կա, որ ես կարող եմ այնտեղից ես վերցնել այդ ամեն ինչը վերցնում եմ։ Իսկ հայրենիք եւ ծննդավայր հասկացությունները ձեզ համար դասակարգված են, թե նույն հարթության վրա են։ Իհարկե հայրենիքը առաջին, ծննդավայրը երկրորդ, որովհետև դու հայ ես, ուզես կամ չուզես հայ ես ու էդի արյունիդ մեջ կա, իսկ ծննդավայրը ինչ-որ սիտուացիա է, որը դու ծնվել ես մի տեղ, բայց ինչ-որ մի պատճառով, բայց էդի թեր ունի քո ամեն անհատականության մեջ, այդ չենք կարա բանանենք, ուրանանք, բայց անշուշտ հայրենիքը առաջ, հետո ծննդավայրը։ Հաշվի առնելով ձեր անձնական փորձառությունը, ինչ խորհուրդ կտաք արտերկրում ապրող մեր բոլոր այն հայրենակիցներին, ովքեր դեռևս չեն կողմնորոշվել, վերադառնալ հայրենիք, թե ոչ։ Ես միշտ ասել եմ, որ այն մարդը, որ այն րոպեից, որ արդեն մտածում է հայրենիք գնա կամ չգնա, պետքա երկրորդ որոշում չկայացնի, մի անգամից ինչ պլան ունի կամ ինչ մտածել է, որ կարող է անել այստեղ, պետք է քա եւ անի եւ սկսի։ Վախեր թող չունենան, մտահոգություն թող չի ունենան, որովհետև ովևէ մեկ երկիր արդեն սկիզբը ինչ որ մի թեթև դժվարություններ լինում են, միջև դու հունի մեջ մտնես։ Բայց հայրենիքում արդեն ինքը լիքը պլյուսներ է ունենալու, որը արդեն մոռանալու է այդ նորը սկսիլը, մտահոգությունը, արժի, չարժի եւ այլն։ Ինչ որ անի, դուրսը որ անում, գիտեմ որ ովքեր որ հաջողության հասել են կամ եւ այլն, դուրսը անում, լավ է անում, բայց այդ համը չի ունենալու, եթե դու այդ հայրենիքում չանես, որովհետեւ եւ դու եւ օգտվողը, երբ որ սա հայեր են, դու ամեն ինչ անում ես, արարում ես այդ հայկական միջավայրի մեջ ուրիշ է։ Շնորհակալություն Շաղիկ, շատ հետաքրքիր զրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ, միշտ համեցեք։ Շնորհակալություն։ Իր աշխատանքով Շաղիկը ոչ միայն համերի, այլև գաղափարների ստեղծող է։ Նրա վերադարձը վկայություն է, որ հայրենիքը կարող է դառնալ մեծագույն ներշնչանքը բոլոր նրանց համար, ովքեր ցանկանում են ստեղծել նոր արժեքներ, սակայն հավատարիմ մնալ սեփական արմատներին։ Հայրենակցի այսօրվա թողարկման համար այսքանը։ Կհանդիպենք։